Սևանա լճի հատակը գտնվում է շատ աղտոտված վիճակում, ձկնորսական 5 գործիքների շատ թափոններ եմ ես այնտեղ հանդիպում, շատ-շատ են հանդիպում անտառածած տարածքներ, որոնք մնացին ջրի տակ, ծառեր, խոտեր, ծառե արմատները, որոնք փտում են փտման պրոցեսը կամ ինչ-որ ձևով ջրի տակ են հանդիպում, ինչ շատ-շատ կենցաղային աղբը, որը որ մեր անրություն ուշադրություն չի դարձնում դրան, այս պլաստիկե տարաները ու նմանատիպ շատ-շատ կենցաղային աղբ, որը որ գնումա լճի մեջ ու մաքրում ընդհանրապես չի կատարվում։ Մաքուր մոլորակ նախաձեռնության ժամանակ երկու ջրասուզակ իջել են ջրի տակ, 20 րոպեի ընթացքում հանվում է շատ մեծ քանակության վախ, որը որ ոչ մեկ չէր պատկերացնի, այդ մի փոքր տարածքում կարա լինի այդ նախբը, բայց այսօր ունենք հետ, փաստը ունենք, պիտի մտածենք ոնց կարանք լուծում գտնել դրա։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Խնդրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։